Ագնեսա Խամոյան։ Շնորհակալ եմ։ Իրականում իմ գործընկերները բազմաթիվ գնահատականներով անդրադարձան հարցին, փորձեմ եզրահանգումների միջոցով հարցեր բխեցնել։ Տեսեք, պարոն Միրզոյան, դուք պնդում եք, որ այս համաձայնագիրը լավ փաստաթուղթ է եւ բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Շատ լավ։ Առնվազն վերջին երկու դրույթները, որոնց շուրջ եկաք համաձայնության եւ հայտարարություն հնչեց նախ Ադրբեջանի կողմից, որ համաձայնագրի տեքստը պատրաստ է ստորագրման, այնուհետև դուք վերահաստատեցիք այդ տեղեկությունը, այդ երկու դրույթների մասով էլ տևական ժամանակ եւ հրապարակային տեքստով դուք հայտարարել եք, որ դեմ եք։ Այսինքն դրանք եղել են բանակցությունների առարկա, բանակցությունների սեղանին եւ դրանց համաձայնություն հայկական կողմը չի տվել։ Հիմա պարզ տրամաբանական հարց է առաջանում։ Բա որ այդքան լավն էին այդ կետերը։ Ի սկզբանե ինչու չէիք տալիս համաձայնություն։ Նույն ԵՄ դիտորդների մասով, Եվրամիության դիտորդների մասով ձեր քաղաքական ուժը, Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը գրեթե ամբողջ կազմով ողջունել է, գովերգել է, գովել է դրանց կարևորությունը, թե ինչ մեծ առաքելություն են իրականացնում։ Ցավում եմ, որ Սոնա Ղազարյանը այստեղ չի, օրինակ ինձ հետաքրքիր էր նաև իր կարծիքը այդ դիտորդներին հիմա էլ 180 աստիճան կարծիքին հակառակ պնդումներով սահմանից հանելու մասով։ Այսինքն մենք ունենք, այսինքն մենք մի ընդհատեք էլի, պարոն Յողան, այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ որ դուք համոզում եք մեզ, որ շատ կարևոր է այդ դիտորդների առկայությունը։ Հիմա դուք Ադրբեջանի ճնշման, չգիտեմ, սպառնալիքի, շանտաժի ներքո համաձայնել եք Ադրբեջանի այդ երկու եւս պահանջներին։ Եվ հիմա եկել եք մեզ, լրագրողներին, հայ հասարակությանը համոզում եք, որ մի հրաշք կետեր էին դրանք։ Հիմա նորից եմ վերաձևակերպում հարցը։ Եթե այդքան լավն էին, ի սկզբանե ինչի չէիք համաձայնում։ Այստեղ շատ խոսվեց եւ ամբողջ ընթացքում կարմիր թելի նման անցավ, ինչ է զիջում Ադրբեջանը հարցը, եւ ձեր կողմից այդպես էլ չհնչեց որևէ պատասխան։ Ես ասեմ, ինչ կարող էր զիջել Ադրբեջանը, բայց որին դուք այդպես էլ չեք կարողացել հասնել։ Չակերտավոր ինչ կարող էր զիջել։ Իրականում դա անգամ զիջում չէր Ադրբեջանի կողմից։ Օրինակ, Ադրբեջանը կարող էր իր զինված ուժերին դուրս հանել, օրինակ, Ջերմուկի, Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից։ Ես խնդրում եմ ձեր արձագանքի ժամանակ այստեղ չմեջբերեք, որ սահմանազատում դեռ չի եղել, սահմանազատումը կլինի, կհանեն եւ այլն, եւ այլն, եւ այլն, դեռ համաձայնության չենք եկել, այդ կետին չենք հասել։ Ջերմուկում իրավիճակը ստեղծվել է 2020 թվականի պատերազմից հետո։ Դա նոր իրողություն ա եղել։ Եվ ձեզ նորից եմ ասում, անգամ այդ չակերտավոր զիջմանը հասնել չի հաջողվել։ Պարոն Միրզոյան, ես շատ ուղիղ ուզում եմ ձեզ հարցնել։ Դուք ասում եք, որ մեզ այդպես էլ չհաջողվեց գերիների հարցը ներառել խաղաղության համաձայնագրի մեջ։ Ձեզ հաջողվելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վերադարձնել Հայաստանի Հանրապետություն։ Եվ մի դիտարկում էլ Դաշնակցության մասով։ Առնվազն ձեր կողմից տգեղ է մեղադրել մի քաղաքական միավորի, մի ուժի, որը երրորդ հանրապետության պատմության մեջ որպես քաղաքական միավոր եւ ուժ ամենաշատն է իր զավակներին ուղարկել ռազմի դաշտ եւ տվել զոհեր, մեղադրել Հայաստանի Հանրապետությունը գուբերնիա։ Ես ասում եմ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ։ Շարունակեք, տիկին Ես ասում եմ, Դաշնակցությունը երրորդ հանրապետության այն ուժն է, այն միավորն է քաղաքական, ուշադրություն, քաղաքական ուժն է եւ միավորն է, որը ամենաշատն է իր զավակներին ուղարկել երեք պատերազմներին էլ եւ տվել զոհեր։ Ու այստեղ մանիպուլյացիա չանեք եւ չմեկնաբանեք իմ բառերը։ Եվ խոհեմությունը ենթադրում էր առնվազն խոնարհվել նրանց եւ մյուսների հիշատակի առաջ։ Տիկին Խամոյան։ Տիկին Խամոյան, դիտորդների մասին։ Մենք ասել ենք, որ իրենց առաքելությունը կարևոր է, Հենց այսօր ես ինքս նորից կրկնեցի, թե ինչքան կարևոր է Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը, թե ինչքան էական դերակատարում են մեր գնահատմամբ իրենք ունենում սահմանի երկայնքով կայունության պահպանման գործում։ Դա այսօր էլ այդպես է, գնահատական ուժի մեջ է։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, երբ որ խաղաղության պայմանագիր ստորագրվի, մտնի ուժի մեջ, խաղաղություն երբ որ լինի, գուցե թե սահմանի վրա, ֆիզիկապես սահմանի վրա հեռադիտակներով դիտորդների կարիք չլինի, գուցե թե այդ ժամանակ ճիշտ է, որ երկու պետություններ, երբ որ ունեն խաղաղություն, սահմանապահ իրար ամեն մեկ իր սահմանապահ ծառայությունով իրականացնի այդ դիտարկումը եւ հսկողությունը սահմանի։ Ինչ վերաբերում է նրան, որ ասում եք, որ եթե տենց երկու մի հրաշալի հոդվածին, ինչի չի գլխանց համաձայն, ինչի եք ասում վատն է։ Մենք ոչ թե գաղափարապես դեմ ենք եղել առհասարակ այս բաներին, այլ մենք փորձել ենք մեր առաջարկներով, խմբագրությամբ ավելի հղկել այս ձևակերպումները, որովհետև ընդհանրապես դատական հայցերը իհարկե վեճերի խաղաղ կարգավորման, քաղաքակիրթ կարգավորման տարբերակ են։ Հիմա սա մեկ, բայց մյուս կողմից էլ, եթե մենք, եթե, սա միշտ մոռանում ենք, եթե հաջողվում է ստորագրել, կնքել, վավերացնել, ուժի մեջ մտնի եւ ունենանք հələ պայմանագրից էլ անդին համապարփակ կարգավորում, մենք տանում ենք մեր ժողովուրդներին հաշտեցման, երկու հասարակություններին հաշտեցման, թե մենք զինադադար ենք անում եւ մեր նարատիվներով եւ զանազան հարթակներով իրար հետ կռվելով պատրաստվում ենք նոր հակամարտության։ Սա շատ սկզբունքային ելակետ է, որից ելնելով պետք է հարցերին նայենք։ Ես կարծում եմ, որ եթե երկկողմանի, երկու կողմն են հրաժարվում իրենց վեճերից եւ պարտավորվում են մինչ այդ պահը եղած խնդիրներով իրար նկատմամբ նոր վեճեր չհարուցել, դա հաշտեցման վատ գործիք չի մեծ հաշվով։ Ինչ վերաբերում է ձեր խնդրանքին չհիշատակել Ջերմուկը սահմանազատման կոնտեքստում, շատ կուզեի, բայց չեմ կարող ձեր խնդրանքը բավարարել, տիկին Խամոյան, որովհետև այդ հարցի պատասխանը դա է, բոլոր օկուպացված տարածքները, իրենց վերահսկողության տակ գտնվող մեր տարածքները, մեր վերահսկողության տակ գտնվող իրենց տարածքները, ճակատագիրը պետք է որոշվի սահմանազատման գործընթացում։ Այդ կանոնակարգերը, որոնց վերաբերյալ դուք կամ ընդհանրապես գործընթացը, որոնց վերաբերյալ դուք սկեպտիցիզմով, երբեմն նույնիսկ համահրանքով խոսում եք, այդ հնարավորություն տալիս են։ Մյուս տարբերակը, գիտեք որն է, մյուս տարբերակը այն է, որ մեր համար ընդունելի չի, դուք ասում եք ձեր համար էլ ընդունելի չի, բայց այլ տրամաբանական լուծում չկա, կամ գնում ենք բանակցելու համբերատար իրար, այո, պահանջները հիմնավոր կամ անհիմն համարելով, մտահոգություններ փարատելով, լուծումներ փնտրելով, կամ զերծենք զենքը գնանք կռիվ։ Հիմա դուք ասում եք, չէ, մենք չենք ուզում կռիվ, ու էլ չի հասկացվում, թե երրորդ ճանապարհ կա, թե չէ, էլի մի հոգի կար, երրորդ, չորրորդ ճանապարհներից էր խոսում։ Ասում եք, հա, ձեզ ինչ գերիա հաջողվել բերել։ Եկեք, խնդրում եմ, հիմա պարզ է, ինչ որ հնչող անուններ կան, կենտրոնացնենք նրանց վրա, բայց բազմաթիվ սովորական մարդիկ, քաղաքացիներ, տարեց, երիտասարդ, բան, այդ գերիների մեջ կան եւ եղել են։ Հիմա 100-ից ավել գերի ազատ արձակվել։ Այս փուլում մի քանիսը ազատ արձակվեցին են կոպի, 32 գերի ազատ մենք կարող ենք ասել, որ մենք շարունակում ենք այդ ուղղությամբ աշխատել եւ դա անում ենք ոչ թե ձեր ասելով։ Դա մեր պարտքն է, անում ենք։ Մենք համոզված ենք, որ պետքա ջանք չխնայենք այդ ուղղությամբ եւ չենք խնայում։ Ուրիշ բան, արդեն ահագին ժամանակ այս հարցում հաջողություն չկա։ Չկա։ Ո՞վ կարա դա ժխտի։ Երբ որ կլինի, երբ որ կկարենանք արձանագրել դա, եւ դա ձեր խաթր չի, եւ ձեր պահանջից վախենալով չի, դա որովհետեւ դա մեր պարտքն է, եւ պետք չի մեզ այդ մասին հիշացնել։ Այսքան երևի։ Արձագանք։ Պարոն Նորոզյան, ձեր պարտքն է։ Հիմա մի բան էլ ասեմ, էլի, կներեք։ Ձեր արձագանքի ժամանակ կասեք, էլի։ Դուք պարտավոր եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վերադարձնել Հայաստանի Հանրապետություն եւ մի փորձեք մեր վրա կամ հայ ժողովրդի վրա վաճառել, որ ձեր գործողությունների արդյունքում այն մարդիկ, ովքեր հայտնվել են Բաքվում գերության մեջ, այդ ձեզ հաջողվել է 100-ից ավել մարդու վերադարձնել Հայաստանի Հանրապետություն։ Իմ հարցը շատ հստակ էր. երբ եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վերադարձնելու Հայաստան։ Ես որևէ տարանջատում այդտեղ չեմ մտցնում։ Անունով ա, անունով չի, հայտնի ա, հայտնի չի, հացադուլի մեջ ա գտնվում, հացադուլի մեջ չի գտնվում, բոլորին էր վերաբերում, առնվազն 23-ին։ Սա մեկ։ Եվրամիության դիտորդների մասով նորից եմ ասում, դուք եք մեզ համոզել, որ շատ կարևոր է իրենց առկայությունը սահմանին։ Դուք եք դեմ գնացել սկզբում Ադրբեջանի, այսպես Ադրբեջանի պահանջներին ի հակազդեցություն եւ ասել եք, որ միևնույն է, իրենք պետք է տեղակայվեն այդտեղ։ Հիմա ասում եք, ֆիզիկապես իրենք այդտեղ չեն լինելու, բայց մենք իրենց, օրինակ, կարող ենք բերել Երևան եւ իրենք ինչ որ, չգիտեմ, հեռադիտակով այստեղից մշտադիտարկում իրականացնեն կամ չգիտեմ, գուցե իրենք, օրինակ, Երևանում գալու են ու միջազգային երաշխավորն են լինելու այդ համաձայնագրի, եթե ստորագրվի, օրինակ, այդ համաձայնագրի կատարման։ Ջերմուկի մասով, պարոն Միրզոյան, ես ավելի մանրացնեմ այդ զիջումը, ավելի իջնեմ չակերտավոր զիջումը։ Օրինակ, զիջում կարող էր լինել Ադրբեջանի կողմից, եթե դուք միևնույն է պնդում եք, որ դա սահմանազատման, սահմանագծման շրջանակներում պետք է իրականացվի, բա այդտեղից սկսեիք։ Եթե աներկբա է ձեզ համար, իսկ ձեզ համար աներկբա է, չէ, որ դրանք Հայաստանի Հանրապետության տարածքներ են, բա գոնե հասնեիք նրան, որ սահմանազատում, սահմանագծումը գոնե այդտեղից սկսեիք։ Նորից եմ ասում, դա նոր իրավիճակ ա եղել։ 2020 թվականի պատերազմից հետո է ձևավորվել այդ իրավիճակը։ Բա այդտեղից սկսեիք։ Եվ այստեղ չկա, եւ առհասարակ չկա, ենթադրում եմ, աշխարհում մարդ, լավ, Հայաստանի Հանրապետությունում չկա մարդ, որ չուզենա խաղաղություն, բայց մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, որ շանտաժով, միակողմանի զիջումներով հնարավոր չի հասնել առնվազն երկարատև խաղաղության։ Այս սա է մեր եւ ձեր մոտեցումների տարբերությունը։ Ես ուրիշ ձև եմ տեսնում մեր եւ ձեր մոտեցումների տարբերությունը։ Ես տեսնում եմ, որ մենք փորձում ենք դժվար, շատ դժվար ճանապարհով, ոչ անպայմանորեն միշտ նույնությամբ կառուցողական մոտեցում մյուս կողմից տեսնելով, խնդիրների լուծմամբ, քայլը աղյուս աղյուսի վրա դնելով փորձել հասնել խաղաղության իրատեսական։ Իսկ դուք այդ հնարավորություն ունեցել եք եւ այդ հնարավորության իրականացնելու համար ճիշտ հակառակ նկարել եւ հիմա էլ շարունակում եք։ Դուք հենց հիմա նստած ասելով ոչ մեկ խաղաղությանը դեմ չի, ոչ մեկ պատերազմ չի ուզում, տանում եք պատերազմի քարոզ, ականա տորպեդահարում եք, ականա պատում եք, չգիտեմ, դեպի խաղաղություն տանող ճանապարհը, ճանապարհ, որը ձեր ասացի, ձեր սցենարի իրականության դեպքում, իրականանալու դեպքում հանգեցնելու է Հայաստանի ինքնիշխանության կորստի։ Եվ ներողություն, եթե դուք տենց, ես էլ սենց, տիկին Խամոյան։ Ուրեմն խնդրում եմ, մեզ մի հիշացրեք մեր պարտքը, այդ թվում եւ գերիների մասով։ Մենք առանց ձեզ էլ այդ լավ գիտենք եւ առանց ձեզ էլ այդ բեռը զգում ենք եւ առանց ձեր ասելու էլ այդ անում ենք։ Եւ պետք չի ուղղակի, ու դուք էլ դա լավ գիտեք, ու պետք չի դա այդ թեման կամ այլ շատ զգայուն թեմաներ անընդհատ մանիպուլացնել, իմանալով, որ նաև ամբողջ հասարակության համար է դա զգայուն, իսկ իմ գնահատականը ձեր գործունեության այդ հարցի եւ ձեր հարաբերությունների ճիշտ այդպիսին է։ Պետք չի մանիպուլացնել քաղաքական դիվիդենտներ հավաքելու համար։ Գոնե այն որ ասում եք, որտեղ է կարմիր գիծը, գոնե սահման կա, գոնե դաշտ կա, մի մտեք։ Գոնե գերիների ու զոհերի թեմաներով շահարկումներ մի արեք։ Աննա Գրիգորյան։